գողիր մեջքը, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Այս տարվա հունվարի 1-ին լույս աշխարհ եկավ Շուշաննա Թովմասյանի եւ Վահե Սայանի առաջնեկը։ Նրանց որդու Միկայի ծնունդը մեծ ոգևորությամբ ընդունվեց դերասանուհու երկրպագուների կողմից։ Նրանք անհամբեր էին տեսնել երեխայի լուսանկարները, սակայն զույգը չէր շտապում լուսանկարներում ցույց տալ նրա դեմքը։ Միայն այսօր Շուշաննան իր ստորի բաժնում տեսագրության միջոցով ցույց է տվել փոքրիկ Միկային, որն էլ Star News-ը սիրով ներկայացնում է ձեզ։